Ձեր անունը ի՞նչ է։ Գվիդոն, հա, ես տենց էլ գիտեի։ Ձեր անունը Հոպար ջան։ Անահիտ։ Ձեր անունը լա ձեր շատ սազում։ Ասացս ի՞նչ է, իմ անունը Արտուշ է, բայց համաձայնվեք, որ Արտուշը այդքան էլ ինձ չի սազում, դրա համար կարող եք ինձ դիմել Ձյուշ, ողջույն ձեզ այդ Ձյուշն է։ Բոլորս էլ բարեկամ ունենք, չէ՞, որ ասենք տենը մաքես ու վրետ մուննա թագալիս, թե խի ես իրանց տուն ու շուշ գնեմ։ Ու կապ չունի, որ դու Կիրովական ես ապրեմ, ինքը Նիժնի Վարտակս։ Թե քո ժամանակ դուք եք ուրախացել, երբ որ իմացել եք գնում եք շոր առնելու։ Բայց տեղ հասնելուն պես տխրել եք, որտեղ հասկացել եք, որ տանեցիք են ընտրելու, թե դու ինչ հագնես։ Մամ, ես էս եմ ուզում, ոչինչ, տղես։ Էս ավելի ամուր է։ Ամուր է։ Ուտես դու սեպտեմբերի 1-ին գնում ես դպրոց սաղ սև կոշիկներով, իսկ դու կարշ նվի սապոգներով։ Տղամարդկանց առաջին է ուրիշ տիպն է, Ադինոկի Վոլկը։ Ստացի ինքը հենց տենցել Ադնակլասնիկում գրանցված է։ Անվան աջ ու ձախ կողմերն էլ խաչադրած։ Իր կյանքի կարգախոսն է, թե ինչ չգիտես, ինձ գոստի չգաս։ Comedy Stand-up, Ուրբաթորը, Armenia Premium-ի եթերում։